Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Չինաստանի հետ առևտրային պայմանագիրը կարող է կնքվել միայն 2020 թվականի նախագահական ընտրություններից հետո։ Ես Չինաստանի գործարքից գոհ եմ, եւ եթե ցանկանանք այն կնքել, կկնքենք։ Որոշողը մենք ենք, ոչ թե նրանք։ ԱՄՆ-ի առևտրի քարտուղար Ուիլբեր Ռոսի խոսքով համաձայնագրի ժամկետները երկրորդական են։ Նախագահն ասաց, որ հնարավոր է պայմանագիրն ավելի ուշ կնքեն։ Նրա հիմնական պահանջը լավ գործարքն է, իսկ թե կլինի այն այս դեկտեմբերին, մյուս դեկտեմբերին, թե ավելի ուշ, երկրորդական է։ Ըստ Ռոսի, թեև գործարքի վերաբերյալ ընթացիկ բանակցությունները շարունակվում են, բարձրաստիճան բանակցություններ Չինաստանի հետ մոտ ժամանակներս չեն նախատեսվում։ ԱՄՆ-ի նախագահի այս հայտարարությունից հետո ԱՄՆ-ի և եվրոպական արժույթի շուկաներում զգալի աճ է գրանցվել, մինչդեռ չինական յուանի արժեքն ընկել է, որը նշանակում է, որ մեկ տարի շարունակվող առևտրային պատերազմում ԱՄՆ-ի և Չինաստանի միջև կարող է ժամանակավոր հրադադար գրանցվել։ Արման Թարջիմանյան, Ամերիկայից, այն Վաշինգտոն։